2025-ին կամավորության սկզբունքով, իսկ 2026-ից պարտադիր։ Այսուհետ բոլոր աշխատանքային պայմանագրերի կնքումները, փոփոխությունները եւ լուծարումները կատարվելու են բացառապես էլեկտրոնային ձևաչափով։ Նորամուծությունը միաժամանակ մի քանի նպատակ է հետապնդում՝ թափանցիկության բարձրացում, փաստաթղթային ծանրաբեռնվածության նվազեցում, անօրինական կամ ստվերային տարբերակով ձևակերպումների բացառում եւ ոչ միայն։ Գործատուներն ու աշխատողները այսուհետ կունենան պայմանագրի օրինակելի ձևով կազմված պայմանագիր, այսինքն այն խնդիրը, որը մենք բազմիցս արձանագրել ենք, որ պայմանագրերը չեն համապատասխանում օրենսդրությանը, ստացվում է, որ հնարավորինս չի լինելու, քանի որ մենք հարթակում նախատեսենք բոլոր պարտադիր լրացման ենթակա դաշտերը եւ անգամ շատ դաշտերի պարագայում ունենք հուշումներ, թե ինչպես այդ դաշտերը լրացվի, ինչը եւս բավականին կհեշտացնի գործընթացը։ Աշխատանքային հարաբերությունների փաստաթղթավորումը կատարվելու է պետական եկամուտների կոմիտեի ներդրած միասնական էլեկտրոնային կառավարման համակարգի միջոցով, որը 2025-ի հոկտեմբերից արդեն իսկ գործարկվել է։ Համակարգը կարելի ասել ամբողջությամբ պատրաստ է ապահովելու աշխատանքային հարաբերությունների թվայնացումը եւ բոլոր էլեկտրոնային փաստաթղթերի կնքումն ու ստորագրման գործընթացը ապահովել։ Փոքրիկ տեխնիկական խնդիրներ եղել են այն մասով, որ նիշերի քանակը ավելացնել դաշտերի եւ այլն, հիմնականում համակարգը շատ պարզ ու հարմարավետ է ու նաեւ կան այն դաշտերը, որոնք որ պարտադիր լրացման են, այդ մասով նույնպես հուշում կա, թե որոնք են պարտադիր լրացման, համապատասխան դաշտերը թեկուզ եթե սխալ են լրացվում, հաղորդագրություններ են ցուցադրվում սխալի, ինչ պետք է ուղղել եւ կարծում եմ աշխատակիցների համար եւ նաեւ գործատուների համար առավել հարմարավետ է համակարգը այդ մասով։ Հայաստանի գործատուների միության նախագահ Վահագն Համբարձումյանը դրական է գնահատում փոփոխությունը հիմնվում միջազգային հաջողած փորձի վրա, օրինակ բերելով Էստոնիան, Ղազախստանը, որտեղ էլեկտրոնային համակարգը մի քանի տարի է գործում է, ասում է սկզբնական փուլում դժվարություններին բախվելը բնական երևույթ է։ Երկարաժամկետ կտրվածքով շատ դուրս ծախսերի կրճատումն է, որովհետև ես կոնկրետ հաշվարկով չունեմ, բայց ահռելի քանակով թղթաբանություն է կրճատվելու։ Սա փորձը ցույց է տվել նախկին հարկային հաշվետվությունների հաշվարկների ավտոմատացման, թվայնացման հնարավորություն անցման։ Գրանցումներ անելուց նաև պայմանագրերի ամբողջականությունն է ապահովելու, որովհետև թղթային ժամանակ իրենք ունենան այնպիսի բացեր, այնպիսի էական պայմանների չարտացոլումներ, որոնք աշխատանքային օրենսգիրքը նախատեսում է եւ որոնց չարտացոլումը պատասխանատվություն է ենթադրում, որ կարող է իրականում խնդիր առաջացնել ստուգման ժամանակ, հիմա չկա այդ խնդիրը։ Միության նախագահը մատնանշում է նաեւ հնարավոր խոչընդոտները, որոնք հիմնականում տեխնիկական բնույթի կարող են լինել։ Հաշվետվությունների այդ ծանրաբեռնված պիկ ժամանակ պետեկամուտների հայցերը, այսպես ասած, կենսաղային լեզվով կախում են եւ հնարավորություն չի լինում ներդառնել տվյալները։ Մենք ունենք խնդիր մի քիչ փոքր բիզնեսների մասով, փոքր բիզնեսները ստեղ չունեն այդ մասշտաբը եւ չունեն IT մասնագետներ, չունեն հմուտ կադրային մասնագետներ ավելի շատ։ Այս մասը նույնպես ռիսկ է, խնդիր է եւ ստեղ արդեն պետությունը անելիք ունի։ Անկախ բոլոր դրական եւ բացասական կողմերից, փաստն այն է, որ փոփոխությունն արդեն ուժի մեջ է մտել եւ օրինապահ գործատուները պարտավոր են հետեւել դրան։ Նախկինում կնքված եւ ներկայումս գործող թղթային պայմանագրերը թվայնացնելու եւ էլեկտրոնային համակարգ տեղափոխելու համար գործատուներին մինչեւ 2027-ի հունվարի 1-ը ժամանակ է տրվել։ Անի Գրիգորյան, Սյունիք, լուրեր։